Պատերազմում մեր պարտությունից անցել է 51 օր, վաղը տարեմուտ է, բայց իշխանությունը առ այսօր չի հրապարակել մեր զոհերի, վիրավորների, անհետ կորածների եւ գերիների թիվը եւ նրանց անունները։ Եվ հարյուրավոր ընտանիքներ եւ ծնողներ ամանորը կդիմավորեն անորոշության եւ անհուսության մեջ, որևէ լուր չունենալով իրենց որդիների, նրանց կարգավիճակի, նրանց կյանքի ու մահվան հարցի մասին։ Ավելին, իշխանությունը որևէ ջանք չգործադրեց Հադրութի անտառներում պատսպարված մեր տասնյակ զինծառայողներին փրկելու հարցում, եւ նրանցից 6-ը 3 օր առաջ դաժանաբար սպանվեցին թշնամու կողմից։ Այդ ընթացքում իշխանությունը մեզ ցույց է տալիս, որ բանավոր պայմանավորվածությամբ շարունակում է Սյունիքի բարձունքները զիջել թշնամուն։ Կզրուցեմ անհետ կորած զինծառայողներից մեկի հոր, այլընտրանքային նախագծեր խմբի անդամ քաղաքագետ Գեգամ Նազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նազարյան։ Բարև։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Գիտեք, վերջին 1.5 ամսում, եթե ինքնաբուխ, սրտաշարժ, արյունակից ելույթ հնչել է հարթակից, դա ձեր ելույթն է եղել, որը անտարբեր չէր կարող թողնել որևէ մեկի։ Ես նախ պիտի հարցնեմ, ինչ լուր ունեք դուք ձեր ապկար որդուց, կա որևէ նորություն։ Ցավոք դեռ լուր չունենք, նույն վիճակն է, նույն անորոշությունը, նույն սպասումները, եւ չնկարագրեմ դա ինչ է ծնողի համար, երբ որ անդադ սպասում ես, դա շատ ծանր բան է եւ դուք ասում եք հարյուրավոր, ասեմ ծանր է բոլորի համար, թե 1000-ից ավելի անհետ կորածի ծնողների, թե նրանց համար, ովքեր արդեն գիտեն, որ իրենց որդին զոհվել է, թե նրանց համար, ովքեր այն քչերից, որոնք գիտեն, որ իրենց որդին գերի է, ես ասեմ, որ այս ապաշնոր, տհաս, չարիք կառավարությունը անգամ չգիտի կոնկրետ գերիների թիվը, չեն հրապարակում զոհերի թիվը, չեն հրապարակում անհետ կորածների թիվը, փոխարենը իրենց ամբողջ ռեսուրսները կենտրոնացնում են անարժանապատիվ վարչապետին այդ պաշտոնում պահելու համար, իրենց ռեսուրսները կենտրոնացնում են, որ Նաիրա Զոհրաբյանին հանձնաժողովի նախագահից հեռացնեն, չհասկանալով, որ դա մեծագույն նվեր էր Նաիրայի համար, որովհետև հաջորդ սերունդները նայելու են ու հասկանան, որ Նաիրան մարդ էր, իսկ նրանք հրեշներ էին։ Սա է իրականությունը։ Եվ այդ ընթացքում, պարոն Նազարյան, հաջողում են նաև գերիների եւ անհետ կորածների ծնողների մի մասին, փոքր մասին, համոզել, որ իրենց որդիների չվերադարձման պատճառը հանրահավաքներն են, այդպիսի ծնողներ կային, որոնք նույնիսկ ասուլիսներ արեցին, ընդդիմադիրներից պահանջում են իրենց որդիների վերադարձ ապահովել։ Ես հիմա ուզում եմ այս հանրահավաքի ելույթի ժամանակ այդ մասին չասեցի, հիմա ուզում եմ դիմեմ բոլոր նրանց, ովքեր որդի են կորցրել, ովքեր գերության մեջ գիտեն որդի ունեն, ովքեր անհետ կորած զինվոր ունեն, ես իրենց դիմում եմ, խնդրում եմ սթափ նայեն այս իրավիճակին ու հասկանան, որ այս վիճակի համար կա թիվ 1 մեղավոր, թիվ 1 պատասխանատու, դա Նիկոլ Փաշինյանն է, որը իհարկե պետք է պատասխան տա նաև կոնկրետ հենց զինծառայողների զոհվելու, անհետ կորելու, գերի ընկնելու համար։ Բայց ես ուզում եմ այս ծնողներին դիմեմ, սիրելիներ, դուք այլ մեղավոր մի փնտրեք, մի թույլ տվեք, որ ձեզ շահարկեն, մի թույլ տվեք, որովհետև ձեր որդիները ինչն են ամենաշատը ուզում, որ դուք լինեք սթափ։ Նրանք ուզում են, որ դուք չխաբվեք։ Պատկերացրեք ձեր որդիների համար ինչ ծանր է, որ նրանք երկնքում լինեն, թե երկրի վրա ինչ-որ մի տեղ հիմա, շատ ծանր է, երբ որ իրենք իմանում են, որ իրենց ծնողներին խաբում են, շարունակում են խաբել։ Իսկ այս իշխանությունը ինչ կարողացել է արել 2.5 տարում, դա խաբելն է, ստելը, խաբելը, ստելը, ուրիշ ոչինչ չեն արել։ Չեն արել, նրանք ստել են ու խաբել են։ Եվ այս
եթե մենք ուզում ենք, որ մեր երեխեքը գտնվեն, մենք ուզում ենք, որ մեր երեխեքը շուտ վերադառնան գերությունից, կամ մի տարբերակ, կոնկրետ տարբերակ, դա Նիկոլ Փաշինյանի հեռացումն է իշխանությունից։ Մեր երկրի համար է լավ, որ Նիկոլ Փաշինյանը օր առաջ դուրս գա վարչապետի պաշտոնից։ Ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանը ինչ արժեհամակարգի տեր մարդ պետք է լինի, որի մեկնած ձեռքը այսել հրապարակային երկրորդ անգամ չեն սեղմում եւ չեն սեղմելու որևէ արժանապատիվ մարդ չի կարող սեղմել այդ մարդու ձեռքը, ում ձեռքը սեղմեն, ով գիտակցված ձևով, կանխամտածված երկիրը տարավ պատերազմի, այն էլ որ Շուշին նվիրի Ադրբեջանին, այդ մարդու ձեռքը ոչ միայն չեն սեղմելու, այդ մարդը իհարկե առաջին հերթին պետք է վարչապետ չլիներ։ Եվ ես ասում եմ, որ անհաջողակ կերպար մի կա, անունը չեմ էլ ուզում տա, որ դրոնով վերևից նկարում է հանրահավաքի մասնակիցների թիվը ու ուրախությամբ նշում, որ այսքան մասնակից կար։ Ես կրկնեմ, որ այս հանրահավաքները բողոքի գործողությունները, ցույցերը չպետք է լինեին։ Դա աբսուրդ է, որ հիմա դրանք կան։ Գիտեք, որովհետև վարչապետ Նիկոլը պետք է գոնե նոյեմբերի 10-ին ներողություն խնդրեր եւ թողներ այդ պաշտոնը։ Ոչ մի տրամաբանական բացատրություն չկա, թե ինքը ինչու պետք է մնա վարչապետի պաշտոնում։ Ես կրկնում եմ, հատուկ ուզում եմ բոլորդ ուշադրություն դարձնեք այս մտքի վրա։ Եթե Նիկոլ Փաշինյանը կառչելով վարչապետի աթոռից ապացուցում է այն վարկածը, այն պնդումները, որ նա սպասարկում է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը։ Ալեն Սիմոնյան, երբ որ դու ուզում ես չստացված վարչապետիդ արդարացնել, ասելով, որ նա բանավոր պայմանավորվածություն ասելով նկատի ուներ ոչ թե Ադրբեջանը, այլ Ռուսաստանը, ավելի քան տխմար եք ուրեմն դուք բոլոր ձեր իմ քայլականներով, ձեր վարչապետով միասին, ինչ գործ ունի Ռուսաստանը Հայաստանի եւ մի այլ երկրի պետական սահման որոշելիս։ Ուրեմն դուք չկաք, գոյություն չունեք, հավաքվեք բոլորդ, եկեք ծնկի եկեք հանրապետության հրապարակում ժողովրդից ներողություն խնդրեք, հետո դատարանը արդեն կորոշի ձեզ հետ ամեն մեկիդ հետ ինչ պետք է անել օրենքի սահմաններում։ Դուք նկատել եք, որ մենք արդեն Արցախից չենք խոսում։ Մենք խաչ ենք քաշել Արցախի ինքնիշխանության վրա, մենք արդեն համակերպվել ենք ազգովի, նրա հետ որ Արցախը մերը չէ։ Եվ հիմա ավարտեմ եւ խնդրեմ ասեք ներողություն։ Եվ երբ Նիկոլ Փաշինյանը Սիսիանում ասում է, որ տեղ գյուղից այն կողմ Ադրբեջանը է, տեղ գյուղից այն կողմ Ծիծեռնավանքն է եւ Դադիվանքը, մեզ Հայաստանի իշխանությունը համոզում է, որ մենք տասնամյակներ շարունակ օկուպացրել ենք Արցախը, մերը չի եղել։ Տեսեք ողբերգությունը որն է։ Գործ ունենք Ադրբեջանի շահերը սպասարկող կառավարության հետ ու մենք այնքան, ես չեմ ամանչում ասեմ, մենք որևէ մեկը թող չնեղանա, մենք այնքան հիվանդ հասարակություն ենք, որ նման իշխանությունը կարողանում է պատերազմից հետո դեռ մնալ իհարկե այդ իշխանությունը գոյություն չունի, չկա, գոյություն չունի, դա ձևական բնույթ է կրում։ Օրերի հարց է երբ են դա մենք ֆիքսելու, արձանագրելու։ Բայց վաղ ամանորի ուղերձ է հղելու եւ շատ մարդիկ դիտելու են իրենց տներում այդ ամանորի ուղերձը։ Դա մենք պատժվում ենք։ Մենք շարունակում ենք պատժվել նրա համար, որ հանդուրժեցինք Նիկոլ, հանդուրժեցինք կլոունին քաղաքապետի Արա Գեղեցիկի հիմնած Երևանում, որից սարսափում էր աշխարհակար Ասորեստանը, այդ մարդու հիմնած քաղաքում կլոունին վերցնես բերես քաղաքապետ, մենք պատժվելու ենք, չէ՞ դրա համար։
բա մտածում էիք անպատիժ են մնալու հրապարակում խորոված անելը։ Հանրապետության հրապարակը Ամիրյան փողոցը սարքել էր խորոված անելու տեղ։ Դուք հիշում եք անցած նոր տարին ինչպես դիմավորեցինք։ Ադաթավոր հայ ժողովրդին ասեց եկեք մի կտոր բրդուճ արեք կերեք, իրենք ընտանիքով գնացին նստեցին ռեստորանում հաց կերան, այն իր երկրպագու ժողովուրդն էլ պատվհաններից հիացած նայում են։ Դրա համար էլ պետք է պատժվեինք։ Մենք պատժվում ենք, մենք շարունակում ենք, ասում եք Արցախից չենք խոսում։ Ես այն գիտակից մասը լավ էլ մտածում է, լավ էլ համարում է եւ դեռ գիտեք մեր հոգու խորքում մենք մտածում ենք, որ այս իրավիճակը հաղթահարելու ենք, ունենալու ենք նորմալ կառավարություն ու X օր տարի հետո մենք վերականգնելու ենք այն ինչ ունեցել ենք ու ես հավատում եմ, որ այդպես է լինելու է։ Հավատում եմ ու նաև պարտավորվում եմ մենք բոլորս մեր ապգարների համար, չէ՞։ Ոչ մեկ այսօր ուշադրություն չի դարձնում, երեք մի շատ կարևոր լուր գնաց, մեր կայքերն էլ տվեցին, լրատվամիջոցներն էլ, որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի վարչապետները քննարկել են Արցախում վերականգնողական աշխատանքները եւ այդ ադրբեջանական լրատվամիջոցներն են դա անդադար տալիս էին ու ասում են թող հայերը սովորեն, որ Ստեփանակերտն ու Մարտակերտն են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Դե պետք է ասեն, չէ, եթե դու ունես Նիկոլա նման մեկը, որ այսօր ստեղ վարչապետ է ու ձեռքը հեռախոս է ընկնում ու ինչ-որ անհասկանալի ինչ-որ բառներ է գրում արդարացնելով, թե ինչու մենք պետք է պարտվեինք, թե ինչու պետք է քարտեզը Գորիսկապան ճանապարհին հայտնվեր, որտեղ Սյունիքը եւս Ադրբեջան է։ Ուրեմն այդ տղան, որ ընդհանրապես ոչինչից պատկերացում չունի, ոչ միջազգային իրավունքից, ոչ դիվանագիտությունից, ես անկեղծ ենք խոսում, իջև վերջ անկեղծ խոսենք։ Եթե Նիկոլը լիներ ուղղակի անհաջող վարչապետ, ուղղակի անհաջող, արկածախնդիր, եւ որի գործողությունների հետևանքով մենք նահանջ ունենայինք, ինքը պետք է հասկանար, որ մենք ինչ-որ տարածքներ կորցնելու ենք եւ պետք է շատ արագ կազմակերպեր ու նախաձեռներ, որ Սյունիքի սահմաններից X կիլոմետր առաջ կառուցվեն եւ այդ օրերը բավականացնելու են այնպիսի դիրքեր, այնպիսի սահմաններ, որ թշնամին չկարողանար մոտենալ ու չէր կարողանալու մոտենալ, հատկապես որ արդեն ռուս խաղաղապահ զորքեր տեղանքում կային, որից հետո հրադադարի կնքումից հետո ասելու էին սահմանի հարցը կորոշենք հետո, երբ որ սկսվի բանակցությունները Ղարաբաղի կարգավիճակի եւ երբ որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև դիվանագիտական հարաբերություններ կհաստատվի, որից հետո սահմանազատումը կսկսվի արվել։ Արվեց ճիշտ հակառակը։ Մեր դիրքապահներին իջեցրին իրենց դիրքերից։ Ուրեմն ադրբեջանցիներից արագ այս իշխանությունները այնպես արեցին, որ բոլոր կարևոր բլուրներն ու սահմանները ըստ սովետական Հայաստանի 87 թվականի քարտեզի գծագրվեն։ Իջևանցի Նիկոլը չգիտի, որ Տավուշի մարզում հայ-ադրբեջանական սահմանը գծվել է ոչ թե քարտեզը ձեռքին կամ GPS-ով, սովետական սահմաններով հայկական ԽՍՀ, ադրբեջանական ԽՍՀ, սիրելի հայրենակիցներ, մենք նոյեմբերյան Իջևան նախկին Շամշադինի շրջան ունենք սահման Ադրբեջանի հետ։ Ունենք սահման Ադրբեջանի հետ նախկին Կրոսնոսելսկի ճամբարակի շրջանով։ Այնտեղ որևէ մեկը քարտեզը ձեռքին սահման չի որոշել։ Դա գծվել է մարտերի արդյունքում 90-ից 94 թվականներին խելամիտ սահման է գծվել հնարավորին չափով, որ գյուղերը անվտանգ լինեն, դիրքերը անվտանգ լինեն, դաշտերը անվտանգ լինեն։ Իրեն հարավում եւս Արարատի մարզից սկսած Տիգրանաշենի ոլորանները բամես ոնց մնացին։ Դա Նախիջևանի հետ կապված բայց եթե սկսենք սովետական քարտեզով դատել, հիմա քյարքի ոլորաններն էլ պիտի Նիկոլ Փաշինյանը տա Ադրբեջանին։ Դուք առաջ ընկա, ես դա եմ ասում։ Հիմա եթե այդ նույն քարտեզով որոշեն Տավուշում սահման գծեն, կյանքը Տավուշում կկանգնի։ Եվ նույն ձևով կկանգնի կյանքը
Ղազախի շրջանում, Թովուզի շրջանում Ադրբեջանի, որովհետև այնքան սխալ է այդ սահմանը գծագրված եղել, որ եթե այդ սահմանը գծագրեց, ոչ Ղազախի ու Թովուզի շրջանի գյուղերը կարող են նորմալ իրար հետ հաղորդակցվել, ոչ էլ Իջևանի, Նոյեմբերյանի գյուղերը կամ Շամշադինի գյուղերը։ Այսինքն կարևորը տրանսպորտային հաղորդակցություն կունենանք Ադրբեջանի հետ։ Դա ներկայացվում է իբրև մեծ տրված հրաշալի հնարավորություն։ Այս իշխանությունների լկտիության, ցինիզմի չափը մեր երեխեքին անհետ կորած են։ Մեր զոհերի շիրիմները դեռ թարմ են, դեռ թումբը նոր դեռ թաղումները շարունակվում է, սիրելի հայրենակիցներ, երբ որ դուք նոր տարվա սեղան եք գցում, ռեստորանում տեղեր եք պատվիրում, եռաբլուրում ամեն օր շարունակվում են հուղարկավորություններ, ամեն օր նոր ծնողներ են իրենց երեխեքի մարմինները ստանում։ Նիկոլ, երազանքդ կատարվեց, հիշում ես, որ գրել էիր Վազգեն Սարգսյանի ժամանակ էր, չէ, որ կարծեմ այդ այո, 99 թվականին էր ասում, այդ մայրերը ամանորյա նվեր ստացան իրենց որդիների դագաղների տեսքով։ Հասկանում եք, բառը, խոսքը, տես ոնց է մարմնանում, կենթանանում։ Այս մենք շարունակում ենք, իսկ Սյունիքի մարզում կապանում դիրքերը, Գորիսում այնպես են դնում։ Գիտեք, լավ սահմանազատում էլ կա, բայց եթե դու ունենաս նորմալ արժանապատիվ Հայաստանի շահերը պաշտպանող թեկուզ արկածախնդիր, ես կրկնում եմ, լավ ենթադրենք չարամտություն չէ, լավ արկածախնդիր էիք, դեբիլոտ էիք, չէիք հասկանում ինչ եք անում, բայց գոնե եթե հայրենասեր եք, վերջին պահին պետք է նույն այդ ռուս խաղաղապահներին բերեք, ասեք պետքա սահմանները նենց զատվեն, որ ճանապարհահատվածները օգտագործի միայն, եթե Գորիս կապան ճանապարհը օգտվում է միայն հայերը։ Եթե նույնիսկ ադրբեջանցիները գան այդտեղ բնակվեն այդ շրջաններում Ղուբաթի։ Դա իդեպ հաջորդ քայլն է լինելու։ Կապանի գյուղերը իրենք սկսելու են զավթել աստիճանաբար։ Ես հիմա ոչ թե զավթելու են, դուք զավթել նկատի ունեմ ժողովրդագրական պատկերն եմ ոչ, ասեմ ինչ է լինելու։ Այդ բանը իմ քայլականները այս օրերին խոսքս կիսատ մնաց, երբ որ մարդիկ իրենց վշտի մեջ են, իրենց սքի մեջ են, իրենց երեխեքին են ուղարկավորում, դեռ փորձում են գտնել, դեռ սպասում են, որ գերությունից վերադառնան, իրենք ասում են, ինչ վատա, որ Ադրբեջանի հետ առևտրային հարաբերություն, հասկանում եք, բարոյականության սահմանը չկա, գոյություն չունի անբարոյականների վարչախումբ։ Ասում եք ինչ է լինելու։ Ես չեմ հավատում, որ այս տղան կարող է մնալ իշխանության, բայց եթե մենք շարունակենք նրանց մոտենալ այնպես, կարծես թե իրենց հրաժարականը պահանջում ենք, որովհետև դոլարի կուրսը մի քիչ բարձրացել է կամ ծաղիկի գինն է բարձրացել, այդ տրամադրվածությամբ մեղմ, կիրթ, եւ այս կիրթ ու մեղմ ընդդիմությունից դեռ դժգոհ են։ Հաջորդ քայլը մենք լսելու ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը բանավոր դիվանագիտական հարաբերություններ են հաստատել եւ բանավոր փոխըմբռնմամբ Նիկոլը համաձայնվել է, որ իհարկե ադրբեջանցիները, որոնք ապրել են 88-ի մինչև նոյեմբերի 22-30-ը Հայաստանի գյուղերում եւ քաղաքներում վերադառնան։ Իհարկե ասելու են նաեւ, որ հայերն էլ կարող են գնալ ապրել Գյանջայում, եւ կարող են ենթադրել այդ հայերի ճակատագիրը, որոնք փորձեն գնալ։ Բայց իհարկե որևէ մեկը չի գնա, չէ՞։ Մենք ամսի 27-ին տեսանք Հադրութում մնացած մեր երեխեքի հետ ինչ արեցին։ Մեզնից բոլորից դուք շատ լավ ձևակերպեցիք ձեր ելույթում հանրահավաքային, մեր ապագան են գողացել, մեր երազանքն են գողացել, այն գաղափարը, որի համար տասնամյակներով մի քանի սերունդ մեծացել է, բայց ինձ սարսափեցնում է ոչ այնքան Նիկոլ Փաշինյանի իշխանությունից կարճած մնալը եւ նույնիսկ հոխորտալը մարդկանց վրա, պարոն Ազարյան, որքան հանրության որոշակի շերտի անհաղորդությունը այս ամենին։ Այսօր Սյունիքում տեղի ունեցողը մտահոգում է սյունեցիներին եւ Երևանաբնակ հավանաբար մի քանի հազար ողջամիտ, ողջախոհ մարդկանց, բայց մեր բնակչության մի ստվար մաս, տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ պատրաստվում են ամանորին
առանձնապես պատկերացում չունեն ինչ է կատարվում մեր երկրի հետ եւ նույնիսկ պատրաստ են հիմնավորել մասնավոր զրույցներում, ինչպես տաքսիստներ, վարսավիրներ, խանութպաններ եւ շատ այլ, որ այո, Փաշինյանը պետք է շարունակի իշխանավարել։ Ես ուզում եմ հասկանալ, պատկերացնել կենցաղային մտածողությունը։ Ձեզ համար ընդունելի ինչ որ մի փաստարկ կարող է լինել այդ մարդկանց համար։ Ես հիմա Դավիթ ջան, ձեզ էլ բոլորին էլ կոչ եմ անում ժամանակ չվատնել նման տեսակի մարդկանց վրա։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, ես ինքս ավտոմեքենա չեմ վարում։ Ես շատ քայլում եմ, տաքսիներով եմ երթևեկում եւ անկեղծ ձեզ ասեմ, ինչ որ մեկը մարդկանց մեջ մտցրել է այն տեսակետը, թե տաքսիստները, վարսավիրները Նիկոլ են պաշտպանում, ոչ, ես ձեզ վստահեցնում եմ 90%-ը մեր հանրության պահանջում է Նիկոլի անհապաղ հեռացումը։ Իսկ այն աղմկողները ուղղակի աղմկող են, դատարկ են, իրենց զրունգունը դատարկության մի քիչ բարձր է գալի։ Մնացածը, տաքսիստը, բժիշկը, վարսավիրը, իրենք լուր ու տխուր են այս օրերին։ Իրենք շոկի մեջ են։ Իրենք էլ են տխուր, որ իրենց երազանքը գողացել են։ Ուղղակի մարդկանց տեսակ կա, որ ասենք մի մասը դուրս է գալի այսօր չնայած ցրտին հրապարակ, մի մասը այս ամեն ինչը գցում է իր մեջ ու ես ձեզ վստահեցնում եմ, որ մեծամասնությունը առողջ է մեր հասարակության, իսկ այն քչամասությունը, այն դատարկները դրանց վրա եկեք, բայց դա ագրեսիվ փոքրամասնություն է, դա շատ ագրեսիվ փոքրամասնություն է։ Իրենց ագրեսիվ են, քանի դեռ Նիկոլը այդ աթոռին է։ Հաջորդ վարքյանին մեզանից ավելի ագրեսիվ հականիկոլական են դառնալ։ Դա տեսակ է, դա մենք տեսանք 18-ին էլ իդեպ։ Գիտեք, ես ասեմ, ես քաղաքականության մեջ ստացվել է 17 տարեկանից 88-ի փետրվարից մտել եմ ու այլևս չեմ վերադարձել։ Ես անգիր գիտեմ բոլոր հասարակության այս կամեն խավերին, ճյուղերին։ Ես ձեզ վստահեցնում եմ, բազմաթիվ բժիշկներ, շինարարներ, վարսավիրներ, ուսուցիչներ մեզանից ավելի ակտիվ, մեզանից ավելի շատ ուզում են, որ հայրենիքը Ադրբեջանին նվիրած Նիկոլը դուրս գա։ Ես դες հետ համաձայն եմ, պարոն Ազարյան, բայց հրապարակային պայքարի բացակայությունը Նիկոլ Փաշինյանին մղում է պնդելու, հիշում եք, չէ՞ գրառում ասում էր, մենք տեսանք, որ մարդիկ դուրս չեկան։ Նիկոլը ինքը մուտիտի վարպետ է, մուտիտի ինքը ուրիշ բան չգիտի, մուտիտ անի։ Բայց գիտեք, ես ձեզ ասեմ հակառակը, այդ մարդիկ ճիշտ են անում, որ դուրս չեն գալի։ Վշտի մեջ մարդը։ Գիտեք, մենք ինչքան ենք մեզ հաղթահարում, որ դուրս են գալի հրապարակ, ամեն մեկը չի կարող դա անել։ Այս պայքարը անտրամաբանակ անա է, սա ընդդիմության եւ իշխանության պայքար չի։ Սա ազգի պայքարն է ժեխի դեմ։ Թող իմ նկատմամբ է քրեական գործ հարուցեն, թող հարուցեն, այո, սա ազգի պայքարն է ժեխ ղեկավարության դեմ։ Մենք ունենք ժեխ ղեկավարություն։ Նիկոլը դա մեզանից լավ է գիտակցում։ Նայեք նրա աչքերին, ինչ հայացքով է նայում թեկուզ Պետրոս Ղազարյանին։ Ինքը գիտակցում է, որ ինքը ավարտված մարդ է, ինքը անելիք չունի, ուղղակի ստացվում է երկու պատճառ, որ ինքը հրաժարական չի տալի, a. Ինչ որ ուժեր, որ իրեն բերել են այս իշխանության եւ ղեկավարում են, թույլ չեն տալի, որ հրաժարական տա, b. Վախենում է, g, d, e տարբերակներ գոյություն չունի։ Այս մոռանանք եւ իրա մնալ է իշխանության, ես խոսքս ավարտեմ, կիսատ մնաց ընդմիջվեց, հանգեցնելու են նրան, որ մի օր մեզ բացատրելու են, որ մեզ համար ինչքան լավ է, եթե ադրբեջանցիները բնակվեն Վարդենիսի շրջանում, Մասիսում, Ամասիայում, Կապանում, ինչպես 88-ի կարելի է եղբայրություն անել նրանց հետ։ Մեզ համոզելու են, այլ դա անհրաժեշտ է։ Եվ մենք ունենք ընտրություն, մենք շատ հեշտ ընտրություն, սիրելի հայրենակիցներ, մենք կարող ենք համաձայնվել դառնալ ադրբեջանա-թուրքական սպասարկողների, այսինքն ադրբեջանցի թուրք մի երկու առևտրական տուրիստ կան, մենք իրենց սպասարկենք, այդպիսի կարգավիճակով տարածքի կամ մեր մեջի վերջին ուժերը, մեր գենը վերջապես հասկանանք, որ մենք հայ ենք, ոչ թե
չգիտեմ ինչ ենք, ջանքեր գործադրենք, մեջքներս ուղենք ու կառուցենք պետություն, որը Զատուլինի ասած կվերածվի Կովկասի Իսրայելի։ Մենք կարող ենք դա անել, իհարկե կարող ենք, բայց մենք ունենք երկու տարբերակ հիմա։ Ընտրենք շատ հեշտ տարբերակ, թուրքա-ադրբեջանական շահերի սպասարկուներ դառնանք, կորցնելով արժանապատվության վերջին կատիլը, բայց դա գիտեք ինչի է բերելու, դա բերելու է, որ 10 կամ 20 տարի հետո հայերը այստեղ փոքրամասնություն են լինելու եւ որպես պետություն, ասենք ձևական կամ ձևական էլ չէ, այլևս չենք լինելու։ Կամ եթե մենք այսօր կարողանում ենք մեր մեջ ուժ գտնել, արժանապատվությունը բարձր պահել, հասկանալ, որ մենք առաքելություն ունեցող ազգ ենք, մենք կառուցենք նորմալ երկիր, աշճանաբար հետևություններ անելով սխալներից, գանք հասնենք մի կետի, որ կարողանանք։ Պարոն Ազարյան, դուք կարևոր երկընտրանք դրեցիք։ Շատ կարևոր է այդ գիտակցումը մտցնել 100,000-ավոր քաղաքացիների հավաքական մտածողության մեջ։ Բայց ես ենթադրում եմ, որ այդ գիտակցումը պետք է լիներ նոյեմբերի 9 լույս 10-ի գիշերվանից եւ պետք է այս 50-55 օրվա ընթացքում այս հարցը մեկընդմիշտ եւ վերջնականապես լուծվեր։ Մենք տեսնում ենք հիմա հակառակ դու շատ խորքային հարց ես բարձրացնում։ Դրա մասին խոսելը երկար ժամանակ կպահանջվի, բայց ես ձեզ ասեմ, որ դրա մեղավորը ինչու դա չեղավ, նախկին բոլոր իշխանություններն են, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, որ ժողովրդի դաստիարակության վրա քիչ ավելի ուշադրություն դարձրեցին, քան պետք էր։ Որովհետև մենք ունենք մի մեծ խնդրեմ։ Մեզ պետություն բառից բուն իմաստով նվիրեցին։ Մենք չկռվեցինք մեր պետության համար։ Անկեղծ լինենք։ Մենք այդ ժամանակ պայքարում ենք, որ լղիմը միավորվի ՀԽՍՀ-ի հետ։ Մենք չէինք պայքարում, որ Հայաստանը լինի անկախ պետություն։ Մենք անկախությունը նվեր ստացանք։ Շատ լավ է։ Լավ է, որ առանց զոհերի մենք նվեր ստացանք անկախություն։ Մենք զոհեր տվեցինք Արցախի համար։ Բայց մենք չգնահատեցինք ոչ անկախությունը, ոչ Արցախը, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, հետո Սերժ Սարգսյանը ավելորդ էին գուցե համարում մեր ազգի մասին ավելի լավը մտածելով, որ առանց շեշտադրումների իրենք կհասկանան, թե ինչ է Շուշին, ինչ է անկախությունը, բայց պարզվեց, որ առանձնապես մեծ արժեք չի։ Պարզվեց, որ ոչ, մի կին ինձ հարցնում էր օրերս, ասում է լավ, Շուշին, Հադրութը չեն ընդունում, բա Գորիսը, Կապանը, ասում եմ, հարգելիս, սիրելիս։ Շուշին եւ Հադրութը մերժող ինչպես կարող է Գորիս ու Կապան ընդունել։ Նույնն են մի տեսակի համար։ Ես ավելին ասեմ, պարոն Ազարյան, Ջաբրայիլը մերժողը Երևան մերժողն է, որևէ տարբերություն չկա։ Մեխակավանից հրաժարվողը ամեն պահ Երևանից էլ կհրաժարվի։ Հավասարության նշան մի տեսակ կա, որոնց մասին ես ասում եմ, եկեք բոլորին եմ առաջարկում, բոլորին կոչ եմ անում, այդ տեսակի վրա չկենտրոնալ, մենք ժամանակ չպետք է վատնենք իրենց հետ, եւ ես այստեղ իմ ընկեր Վահե Հովհաննիսյանի հետ ամբողջովին համաձայն եմ, որ ժամավաճառություն է այդ տեսակին ինչ որ բան այսօր սովորեցնելը։ Մենք պետք է միմյանց հետ բանավիճենք, ասենք բանավիճենք Վազգեն Մանուկյանի հետ, Միքայել Մինասյանի հետ, բանավիճենք Նաիրա Զոհրաբյանի հետ։ Այդ բանավեճերը շատ կարևոր եւ օգտակար են։ Հասկանանք ինչ ենք անելու, բայց միջ այդ մենք պետք է մի հարց լուծենք։ Օր առաջ, ժամ առաջ Նիկոլին բացատրենք, որ ինքը սա կարևորագույն հարցն է, բայց ես դարձյալ գալիս եմ իմ նախորդ հարցին։ 50-55 օրվա ընթացքում չհաջողվեց հասնել դրան եւ այսօր ընդդիմությանը մեղադրում է նույնիսկ թուլության մեջ, որովհետեւ եթե իշխանությունը հնարավոր բոլոր ձևերով սահմանադրություն է ոտնահարում։ Վերջին որոշումը գիտեք արտակարգ դատարանների ստեղծման եւ հայտնի հարցազրույցում, որը քիչ առաջ վկայաբերեցիք, Փաշինյանն ասում էր դատարանների հարցը լուծենք
եւ գնանք արտահերթ Ուղղակի ընտրությունների։ Փաշինյանը չգիտի, ես ձեզ ասեմ։ Անդիմությունը շարունակում է գնալ սահմանադրական ճանապարհով։ Աշխարհն է զարմանում մեզ վրա։ Գիտեք, աշխարհն է զարմանում, ես էլ եմ զարմանում, դուք էլ եք զարմանում, բայց ես Նիկոլին վստահեցնում եմ, որ մարդիկ այս օրերը ուղղակի համընկան ամանոր, ավանդույթ, մարդիկ ուզում են իրենց երեխաներին գուցե ուրախացնեն, ինչ որ խաղալիք են։ Սքավորներն են շատ, հազարավոր սքավոր ընտանիքներ ընտանիքներ, շատ են, շատերը շոկից դուրս չեն եկել։ Ես Նիկոլին ասում եմ, հիմա էլ եմ ասում, եթե նա ուզում է փողոցում տեսնել 500,000 մարդ, ինքը դա կտեսնի, դա դժվար չէ, այդ օրերը գալու են, անցնելու են, բայց ճիշտը մարդավարին, մարդկայինը, տրամաբանակն այն էր, որ ինքը չպետք է նայի, գիտեք, մենք չենք պահանջում նրա հրաժարականը, որ դոլարի կուրսը շեղվել է, կամ չգիտեմ, ալյումինի գներն են փոխվել, կամ բենզինը ինչ-որ կտրոնները չեն տալի։ Սա արժանապատվության պատվի հարց է։ Սա տրամաբանությունից դուրս է, այս ցույցերը, ես կրկնում եմ, պետք է չլինեին երկրի ղեկավարը, եթե արժանապատվություն ունի, եթե խելք ունի, եթե մի քիչ սիրում է այս երկիրը, ինքը պետք է ինքը կամով չթողեր, որ այս վշտի մեջ դուք պատկերացնում եք, ես ձեզ մի բան ասեմ, Հիտլերը արժանապատիվ չլներ եւ ինքնասպանություն չգործեր, ինչ շատ հնարավոր էր անգամ։ Հետո իր կողմնակիցներին հրավիրեր գնալու միասին հարգելու զոհված գերմանացիների հիշատակը։ Եվ դա հնարավոր էր, ես ձեզ ասեմ, եթե Հիտլերը ինքնասպան չլներ, գուցե ինչ-ինչ ճանապարհներով կարողանար լեզու գտներ Անգլիա-Ֆրանսիա ամերիկյան այդ ղեկավարության հետ խնդրեր ինձ մի երկու ամիս ժամանակ տվեք, ես ձեր ասածները կանեմ։ Հատկապես որ սովետների դեմ դա իրեն առաջարկվում էր, բրիտանացիները համագործակցում են, կան այդպիսի տվյալներ։ Ընդունեք, դուք պատկերացնում եք Գերմանիայի վիճակը ինչ կլներ, եթե մայիսի 9-ից 2 ամիս հետո, ասենք հուլիսի 10-ին Հիտլերը ինչ-որ դիմեր ժողովրդին, ասեր, տեսեք, քիչ մարդ դուրս եկավ հրապարակ, ավերված Գերմանիայում սքի մեջ եղող Եվ բրիտանացիների մանդատով նշանակվեր, ասեն, Գերմանիայի մի մասի կառավարիչ, մնացած մասի կառավարիչ։ Դա անտրամաբանական է, չէ, ոչ մեկից ուղեղում դա չի գերմանացի ժողովրդի խայտարակությունը կլիներ։ Ամոթը դրանք միջև հիմա գերմանացիները դրա տակից դուրս չէին գալու։ Բոլորը ծիծաղելու են, ֆրանսիական անեկդոտների թեմաներ էին դառնալու։ Այսօր Նիկոլը ոնց է պատկերացնում Հայաստանի շահեր, երբ որ ծիծաղում են իր վրա, ծիծաղում են։ Երբ որ Ալիևի համար ինքը ծաղրի առարկա է։ Լավ, դու գոնե այս երկիրը սիրելով պետք է դուրս գաս, որ գա մի մարդ, որը կարողանա բանակցի Ռուսաստանի հետ, կարողանա բանակցի Իրանի հետ։ Դու ինքը եկավ, հասկանում եք ինչ արեց։ Ոչ թե վատացրեց, վատ թարացրեց հարաբերությունները Ռուսաստանի հետ, Իրանի հետ։ Հիշում եք Ղասեմ Սոլեյմանիի սպանությունից հետո ցինիկ իր հայտարարությունը շոր բլուր էր բարձացել։ Իրանում դա ֆիքսում են, չէ՞։ Հիմա ասում են, բա Իրանը ինչու այսպես, այնպես եւ այլն։ Ֆիքսում են, մարդիկ ասում են, բա ուր կորան մեր շնորհավորանքները։ 3-4 օր անց շնորհավորեց Իրանի նախագահը սեպտեմբերի 21-ից հետո, դա աննախադեպ բան էր։ Ես ձեզ ասում եմ, իսկ դա փոխադարձ չպետք է լինի։ Իրանը հրաշալի գիտի արարողակարգի։ Իրանը մեր միակ հազարամյա մեր ընկեր հարևանը արժանի էր դրան։ Հիշում եք, որ ասեց անհրաժեշտության դեպքում մենք Իրանի սահմանն էլ կփակենք։ Բա ֆիքսում են, չէ, Իրանում այդ ամեն պահ կարող է փակվել։ Դուք հիշում եք, որ Նիկոլի սիրելի ընկերը ասում էր, թող Պուտինը գա քացով հետևին գցենք Քոչարյանի մոտ փակենք։ Իհարկե։ Հիշում եք, որ Նիկոլը Լավրովին ցույցերով եկան իշխանության, ինչի մասին է խոսքը, վարչապետի խոսնակից եւ կրթության նախարարից սկսած։ Նիկոլը Լավրով էր ծաղրում։ Հիշում եք։ Հիմա հարցնում եք, բա ինչի է այս ամեն ինչը սենց, մենք պատժվում ենք, մեզ ասում եք, մենք այդ մարդկանց թողեք, մենք ամեն մեկս ենք մեղավոր, որ թույլ տվեցինք Նիկոլը գա իշխանության, Նիկոլը մնա իշխանության, որ Նիկոլը անարգի ամեն ինչ, ուշադրություն դարձեք, նա անարգեց մեր բոլոր տոները, մեր բոլոր հիշատակի օրերը, նա փչացրեց ամեն ինչ, ինչը կարող էր, ինչը հայկական էր, ինչը հայկականին մոտ էր, Եռաբլուրը նույնիսկ Վերջում է, ես չեմ ուզում այդ տեսարանը հիշեմ, դա սարսափելի է, ասենք, պատկերը, ոնց գիտեք, երևի Էրդողանը ավելի արժանապատվորեն կմտներ, կամ լինելով Աստծուն հավատացող մարդ, Էրդողանը իրեն թույլ չէր տա
զոհված մարդկանց թեկուզ եւ հակառակորդի շիրիմների վրով քայլել։ Մենք ծանր վիճակում ենք, ծանր պարտություն, որը մեզ տարան ծանր պարտության, արեստակցին ծանր պարտության, որի համար պատասխան են տալու սկսած Նիկոլից, վերջացրած նրանք, ովքեր ամեն ինչ արեցին, որ մենք պարտվենք, պատասխան են տալու բոլոր նրանք, ովքեր ծնողին խաբելով նորակոչիկին 1 ամիս դեռ բանակում չծառայած, զենք չբռնած, զենքին չտիրապետող երեխեքին տարան լցրեցին առաջինգից որպես մսացու, բա պատասխան են տալու Դավիթ ջան, կարողա մենք հավիճ ճտեր էինք ուղարկել այնտեղ, ծանր պատասխան են տալու իմ քայլականներ բոլորը դուք մեղավոր եք, արդեն մեղավոր եք, դուք շանս ունեիք, հիմա էլ շանս ունեք դեռ շանս ունեք, մտեք 88 թե 78 եք, ինչքան եք մնացել, մտեք Նիկոլի մոտ, ասեք Նիկոլ դու մի քայլ ունես անելու, հեռացիր, այդքան լավ, դուք մի օր Աստծու առաջ եք կանգնելու, եթե նույնիսկ չեք հավատում, ես ձեզ վստահեցնում եմ կանգնելու եք, գոնե մի արդարացում ունենաք, ասեք, որ մենք մի օր սթափվեցինք, գնացինք Նիկոլին, ասեցինք ճիշտ է 50 օր հետո, բայց գոնե ասեցինք, արեք այդ քայլը, ինչ դուք տղամարդ չեք, դուք կին չեք, մայր չեք, դուք ով եք դուք, Դավիթ ջան, մի կարելի է իրենց հարցնել, իրենք ով են իրենք, լավ, Նիկոլը չի գիտակցում, ենթադրենք շեղվել է, օրինակ, ենթադրենք կորցրել է իրականության զգացումը, բա լավ 78-ն է կորցրել է։ Իրենց կենսագրությունների մեծամասնությունը ինձնից լավ գիտեք, պարոն Ազարյան։ Կենսագրություն ունեցող падգամավոր լինելուց կամ արտգործնախարարի տեղակալ լինելուց։ Հիմա ես բան արի, մենք ենք, չէ՞ մեղավոր, որ թույլ տվեցինք, որ մարդը գնա քվեարկության եւ падգամավոր ընտրի մեկին, որի կենսագրությունում կա մի դրվագ, որ ինքը պլակատ է վերցրել գրված Putin go home։ Իր կյանքի ամենամեծ դրվագը դա է եղել։ Ու ինքը գալիս է Հայաստանում падգամավոր։ Դա ասում եք։ Ես կրկնում եմ, ասում եմ, Նիկոլը մնալու որևէ տարբերակ չունի։ Նա արդեն գնացած է, նրան ինչ որ ձևով, ինչ որ մեկը ուզում է պահել, ես դիմում եմ մեր ԱԱԾ-ին, մեր ոստիկանությանը, մեր բոլոր իրավապահ մարմիններին, ձեր գործառույթը ոչ թե մի անձին սպասարկելն է, այլ պետության շահերի սպասարկումը։ Այսօր պետություն վտանգված է, պետության գոյությունը, վտանգված է բառից բուն իմաստով։ Ինչ երաշխիք, որ վաղը մյուս օրը սահմանային լարվածություններ չեն լինելու։ Տավուշում ես գիտեք ծագումով ինքս Տավուշից եմ, լինում է հաճախ, նույնիսկ առաջ, որ լինում են պրովոկացիաներ եւ սահմանային լարվածություն։ Եվ եթե մեր դիրքերը վատ լինեին Տավուշում, ծանր վիճակներ էր մեզ սպասում, բայց բարեբախտաբար 94 թվականին գծվեց քիչ թե շատ տանելի սահմանագիծ, որ մեր սահմանային գյուղերում կարողանում են կյանք շարունակել։ Հիմա ենթադրենք Աստված մի արած է, իրավիճակ է փոխվում, կապանի գլխին նստած են ադրբեջանցի զինվորները։ Հսկա կապան, Նիկոլ, դու դրա հատակից ո՞նց ես դուրս գալու։ Դու այդ մարդկանց դու ինչ երաշխիք ունես։ Դու ինչ մենք Արցախի կարգավիճակի հարց դեռ պետք է լուծենք, դեռ հազարու մի խնդիր կա լուծելու եւ այսքանից հետո ես ձեզ ասում եմ, հարց եմ տալի, ես ոչ թե հարց եմ տալի, ես մեկ անգամ եւս առաջին հերթին Արցախում որդի կորցրած ծնողներին եմ դիմում։ Հանուն ձեր երեխաների, հանուն մեր երեխաների, եկեք նենց հանենք, որ այդ երեխեքը երկնքից իմաստավորված համարեն, գոնե իրենց զոհվելը այսօրվա ճիշտ քայլերով, եթե մենք թույլ տանք, շարունակենք թույլ տալ, որ իմ քայլականներու Նիկոլը դեռ գրառումներ են անում, դեռ ուզում են օրակարգեր թելադրել, դեռ մատ են թափ տալի, Սիսակը պետք է այդ օրը եկեղեցի գնար
ու աղոթեր ասեր Աստված, շնորհակալ եմ, որ այսպիսի բարի ազգ ունենք, որ մեր տականքությունից հետո ինձ ձվով են արվածել, ոչ թե նռնականետով վրես կրակել են, որովհետև ձեր արածից հետո ձուն դուք պետք է երազեք, ձուն նետում են վատ դերասանի վրա, գոհ ու շնորհակալ եղեք դրա համար։ Պարոն Ազարյան, մեր ժամանակը ցավոք սպառվել է, ես չգիտեմ նույնիսկ ինչ ասել, ես գիտեմ, որ շատ ծանր տարեմուտ է լինելու բոլորիս համար, եւ տպավորությունն է, որ 2020-ը չի ավարտվելու, մենք վաղը 2021 ենք թևակողում, բայց այս մղձավանջը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ այս ժառանգությունը մենք ունենք։ Ծանր է լինելու, ես ասեմ, մեր մոտ 2021-ը կգա այն օրը, երբ որ Նիկոլը վարչապետի պաշտոնում չի լինի։ Ես ձեզ ոգուարիություն եմ մաղթում, Շնորհակալ եմ։ կորով եմ մաղթում, շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր մտքերի համար։ Զրուցում էի Որթեկորույս հոր անհետ կորած զինծառայողի հոր այլընտրանքային նախագծեր խմբի անդամ քաղաքագետ Գեգամ Նազարյանի հետ։ Հաջողություն։